Բարև ձեզ, սա EDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ քաղաքական եւ ընտրական տեխնոլոգիաների փորձագետ Արմեն Բադալյանի հետ, բարև ձեզ, պարոն Բադալյան։ Բարև ձեզ։ Եվ այսպես, ընդդիմության այդքան շատ անոնսված եւ կարեւորված հանրահավաքը տեղի ունեցավ փետրվար 20-ի խորհրդանշական օրը, եւ շատ էր կարևորում հանրահավաքի մասնակիցների թիվը, հետո կազմակերպիչները խոսում էին 35-ից 40 հազար մասնակիցների մասին, մեկ այլ աղբյուր փաստերի ստուգման հարթակ կոչվող խոսեց 12-ից 13 հազար, 12,800 մոտավորապես թվի մասին, դուք ինչ դիտարկում ունեք, եթե ոչ թվերի տեսքով, ապա արդյոք ընդդիմությանը հաջողվեց հավաքել այնքան մարդ, որով կարողանար պատասխանել իշխանության այն հայտարարությանը, թե հանրային լայն շրջանակներում վստահություն չկա եւ պահանջարկ չկա արտահայտ ընտրությունների։ Նախ քաղաքական գործընթացներում լինի նախընտրական կամպանիա լինի, թե անվստահության հայտնելու գործընթաց լինի, քաղաքական ուժը միշտ էլ կիրառում է տարատեսակ տեխնոլոգիաներ։ Բնականաբար հանրահավաքը հանդիսանում է զանգվածային կազմակերպչական այդպիսի միջոցառումներից մեկը եւ տեխնոլոգիական տեսակետից համապատասխանում է ուրեմն քաղաքական տեխնոլոգիաներ հասկացվածին։ Եվ յուրաքանչյուր քաղաքական գործընթացում յուրաքանչյուր միջոցառում, որ իրականացնում ես, լինի դա հանրահավաք, թռուցիկներով տեղեկացում կամ հարցազրույց տաղավարում, այսինքն որևէ դա կապ չունի, պետք է իմանաս դա ինչպես օգտագործել եւ մտածես, արդյոք պետք է խիստ գերագնահատել դրա դերը, ինչ որ նախապես շատ կարեւոր է, որովհետեւ հնարավոր է չստանաս անարդյունքը, ինչ որ ակնկալում էր եւ դա որոշակի հետագա ուրեմն սխալ հետևանքների բերի։ Հիմա կոնկրետ եթե անդրադառնում ենք այս հարցին, ապա ասենք ընդդիմության ղեկավարները այդպես էլ ճանաչեցին մի կարևոր հարց։ Ու ասում են, հա 12000 կամ 13000 էր, մեկը ասում էր 20000, ասում են եկեք շատ։ Ասենք եկան 20000 եւ եկան 50000, հա, ասենք երկու տարբեր պայման են վերցնում։ Տարբերությունը ո՞րն է լինելու, երբ որ եկել են 20000 եւ եկել են 50000, այ 20000-ի դեպքում ինչ էին անելու, 50000-ի դեպքում ինչ էին անելու, ո՞րն է տարբերությունը, որ ասում են անպայման եկեք, որ իշխանությունը տեսնի, մեկ է, ինչքան էլ գաս, դու չես կարող այնքան թվականակ ապահովել, այսինքն 4-500 մարդ ապահովես, որպես իշխանությունը տեսնի եւ ասի, այո, դա ուրեմն մեծ թիվ է եւ պետք է ինչ-որ քայլեր ձեռնարկի։ Հիմա եթե եկել էին, ասենք, ընդդիմություն չասեց այդ տարբերության նպատակը ո՞րն է, եթե գային 50000 ինչ գնալու են ինչ-որ այլ գործողություններ անել, իսկ 20000 դեպքում այլ գործողություն, դրա համար ուղղակի ի սկզբանե անիմաստ էր այսպես անոնսել այդ միջոցառումը, այո, հանրահավաք էր, որը պետք է տար մեկնարկը։ Ինչ որ գործընթացի, հիմա այստեղ կարևորը ոչ թե հանրահավաքն էր, դեպ ասեմ ոչ էլ այնքան կարևոր է թվականակը եկավ, ասում են 12000, 15000, խնդիր չկա, 15000-ը այդ պայմաններն հակահանրահավաքային, երբ որ ձյուն էր, բավականին փոթորիկոտ վիճակ էր, բավականին նորմալ ուրեմն թվականակ էր։ Ուղղակի խնդիրն այն է, ինչ են անելու հետո, որովհետև կարևորը այդ հետոն է։ Հանրահավաքը ընդամենը այդ հետոյի հայտարարման մեկնարկն էր, ոչ ավել։ Հետոյի խնդիրը Հայաստանի բոլոր ժամանակների ընդդիմություններն ունեցել են։ Միշտ ունեցել են։ Ու հենց կարևոր այդ հետոն է, ոչ թե հանրահավաք։ Հանրահավաքներ ես այնքան եմ տեսել 88 թվականից։ Հետո ասելով նկատի ունեն ճանապարհային քարտեզը, թե գործողություններ եւ արդյունք։ Արդյունավետ գործողություններ, որպեսզի արդյունք ունենաս։ Օրինակի համար բերենք ելի Հայաստանի օրինակը։ Անցյալ տարի նոյեմբերի 9-ից հետո ընդդիմությունը նույնպես գործողությունը իրականացրեց։ Հա, 6-ից հետո ինչ որ հիշում եք, այդ երթեր են կազմակերպում, արժանապատվության երթեր են կազմակերպում։ Իդեպ այսօր նույնպես, հա, փետրվարի 22-ին երթ կա, եւ այստեղ հարց է առաջանում։ Ժամ 6-ին երթը ինչու համար են կազմակերպում։ Իմաստը ո՞րն է։ Մի կողմից ասում են Հայաստանը պիտի եռա, պիտի անընդհատ միջոցառումներ լինեն, գործադուլներ լինեն եւ այլն, բայց երթը ժամը 6-ին են անցկացնում, որպեսզի մարդիկ գնան աշխատանքի, հետո գնան երթի մասնակցեն։ Չէ, գիտեք ինչ, հիմա այստեղ դրված է հարցը։ Երբ որ դուք անհնազանդության միջոցառումներ եք իրականացնում, ո՞րն է նպատակը անհնազանդության միջոցառումների, որպեսզի խափանես կառավարման համակարգը, ստեղծած խնդիրներ այդ, ասենք կառավարման համակարգի գործունեության համար տնտեսական կյանքը խափանես, իսկ կառավարման եւ տնտեսական կյանքի գործունեությունը ժամը 9-ից մինչեւ ժամը 6-ն է տեղի ունենում։ Իհարկե 6-ից հետո էլ խնդիր տնտեսական կյանքը, բայց ոչ այն էությամբ ինչ որ 9-ից 6-ն է եւ կառավարման համակարգը, բայց 6-ին մարդիկ տուն են գնում։
անում։ Հասկանում եք, մարդիկ հոգնած են, աշխատանքից դուրս են եկել, իհարկե նրանք ովքեր աշխատանք ունեն։ Դուրս են եկել եւ գնում են։ Հիմա պատկերացրեք, դուք իրենց ճանապարհը փակում եք, որպեսզի իրենք ուշ տուն հասնեն։ Նման դեպքում շատերի մոտ առաջանում է դժգոհություն, բողոք։ Եվ հիմա հարց է առաջանում. ժամը 6-ին կազմակերպում ես այդ անհրաժեշտության երթը։ Ինչու՞ համար, երբ որ նոյեմբերին 6-ին էին նորից կազմակերպում, ես ինչու բերեցի օրինակը անցած տարի նոյեմբերին, որ մի անգամ արդեն արել են այդ մի ժամը 6-ին անհրաժեշտության այդ երթերը կամ արժանապատվության երթերը, եւ մի քանի անգամ երթից հետո ամբողջ շարժումը զրոյացվեց։ Հիմա 3 ամիս հետո նույնը կրկնվում է։ Սա ինչի արդյունք է, քաղաքական այդ ուժը կամ կատարյալ դասը չի քաղում անցյալից, կամ ինչ որ ուրիշ խնդիրներ կա, որովհետև հարց աճում ժամը 6-ին ինչ է երթալման հնազանդության։ Իմաստը որն է։ Երբ որ դու դժգոհողներ ես ձեռք բերում, ոչ թե կողմնակիցներ, որովհետև երբ որ դու ասենք անում ես 9-ից 6-ը, մարդիկ եթե չեն կարող գնալ աշխատանքի, միանում են քո երթին եւ ինքնստինքյան քո թվականակը մեծանում ես, ինքն դու շահում ես։ Երբ որ դու 6-ին ես անում եւ 6-ին սկսում ես, ասենք 6-ից շարունակում, չէ՞։ Մարդիկ դժգոհում են, որ չեն կարողանում տուն գնալ եւ քո շարքերը չեն ավելանում, քեզնից դժգոհողներն ավելանում։ Իմաստը որն է։ Այս է խնդիրը, որ հարց եք տալա, հետոյի հարցը, այո, հետոն միշտ շատ լուրջ եղել ու կարելի ասել մշտապես հաջողություն չի ունեցել։ Հետոյի հարցում ես որ հիշում եմ, շատ թեքիչ այսպես պատկերացում կազմեցինք դեռ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, որ ուզում էր հետո լինի այն, որ իշխանության բուրգը ճաքեր տա, փլուզվի եւ կան իշխանության։ Մյուսների ժամանակ գալիս էին պատմում էին, թե ժողովրդին պատմում էին, թե այս իշխանությունը տվյալ պահին գործող իշխանությունը ինչքան վատն է, եւ գնում էին տներով հաջորդ օրը նորից նույն բանը պատմել։ Հիմա տպավորություն չստացաք, որ սա նույնն էր, անակնկալը թերևս միայն այն էր, որ վերջում 4 մասի բաժանվելով փողոցներ կապեցին։ Չէ, չստացա, որտեղ գոնե հետո ասում են, նախկինում ասում են հետոն ինչ են անում։ Այս անգամ երկու հիմնական բովանդակություն եղավ։ Վազգեն Մանուկյանը, դեմության վարչապետի այդ միասնական տեխնացու նշեց, որ ունենք խնդիր, պլան A։ Մենք, հարվածում ենք իմ քայլի խմբակցության, այսպես ասած, ճակերտով, այսինքն հարվածում ենք այն ջարդում են այն գործոնները, որոնք հանդիսանում են հենարան գործող վարչապետի համար։ Իսկ դա իմ առաջին իմ քայլի խմբակցությունն է, նոր երկրորդ, ասենք, ուժային կառույցներ։ Եվ հասարակության այն հատվածը, որտեղ շարունակում է պաշտպանել եւ դա չեն կարողանալ, որովհետեւ հասարակության այդ հատվածի գիտակցությունը փոխելու համար դա տարիներ աշխատանք է պետք եւ շատ դեպքերում անիմաստ է պետք է անել։ Ինչպես նաեւ այն գրանտակեր բերեց, այդ հասարակության նաեւ այն գրանտեր ստացող կազմակերպությունների մասին պետք է բերեց, որ դրանց հասկողության տակ պետք է վերցնել, դա էլ օրենքով պետք է անես, այսօր չի կարողանել։ Հիմնական խնդիրը, որ վարչապետը մնում գործող վարչապետը նա չի, որ հասարակության մեջ այդպեսի զանգված կա, որը նրան աջակցում է, այլ որտեվ իմ քայլը ունի 85 պատգամավոր։ Դու ճիշտ պետք է թիրախ ընտրես եւ նպատակը ճիշտ ընտրես։ Դա է առաջնային խնդիրը, որտեվ եթե չլիներ 85 հոգի, նա վարչապետ չի դառնա։ Եվ երկրորդը, ասենք, ապստամբության հարց կա, բայց դա կարևոր չէ դնենք այս պայմանությամբ։ Այսինքն հստակ է պլան։ Բայց հետո հանրավակից հետո հանրավակի վերջում ելույթ են անում, այդ հայնիկի փրկության շարժման համակարգող եւ ասում են, որ մենք վաղվանից սկսում ենք անհնազանդության երթեր։ Հիմա չհասկացանք, մենք անհնազանդվում ենք, թե ջարդում ենք իմ քայլի խմբակցության, ասենք, մենարանը։ Հիմա ո՞րն ենք անում։ Այս առաջանում է արդեն երկու տարբեր նպատակներ իրար չլարացնող, այս տվյալ պահին կարող ենք ասել։ Հիմա ո՞րն են անում։ Այլ նախկինում գոնե որ ասենք ազգային կոնգրեսների ելույթներում իրանք մեկ հստակ նպատակ են դրել, պետական ապարատի կազմակերպում եւ այլն։ Դրանք մի կողմ ստացվել, չէ ստացվել, ու որոշ չափով ստացվում է, ուղղակի մարտի մեկը կախվեց։ Ճակեր առաջացել, բայց նա հստակ մեկ նպատակ էր։ Հիմա 18 թվականին էր, որ ճանապարհային քարտեզը գնաց հասավ իր հանգրվանին։ Նիկոլ Փաշինյանի հեղափոխություն։ Ու Նիկոլ Փաշինյանը քիչ ուրիշ հարց է, այնտեղ հեղափոխություն չէ, այնտեղ պայմանավորված իշխանահանձնում էր, որտեվ եւ այն ժամանակ նախագահ ընտրվել է, եւ այն ժամանակվա արդեն մի քանի օրը վարչապետ ընտրված անձնավորությունը լավ էլ պայմանավորված իրենք իշխանությունը թատերական ներկայացման միջոցով հանձնեցին գործող վարչապետին, բայց դա դնենք մի կողմ։ Երբ որ վերցնում եք զուտ պայքարի, ասենք, մեթոդոլոգիան, տեսնում եք, 18 թվականին անհնազանդություն իրականացնում են ինչպես առավոտը ժամը 9-ից փակում են փողոցները, մինչև ժամը 5-ից հետո հանգիստ են տալ։ Այսինքն դրանով կողմնակիցներ են ավելանում։ Այս պայմանությամբ հակառակն են համարությունն այս ճանով, որ դառնում է անիմաստ կամ կասկածելի հարցեր է առաջանում։ Արդյոք երկրորդ անգամ չեն գնա նույն, ուրեմն անցյալ տարվա աշտան նման չեն գնա այս գործընթացների կամ մարդկային այս էներգետիկայի իզու վատանը, մարմանը։
հարցեր են առաջանում։ Խոսում են նաև ֆորմատում տարաձայնությունների մասին, կոնֆլիկտների մասին, նման բան նշмарում եք։ Ընդհանրապես ցանկացած միություն, հատկապես երբ որ նրանք միավորվել են ինչ-որ կարճաժամկետ մի խնդիր լուծելու համար, իսկ դա կարճաժամկետ խնդիրը վարչապետին իշխանությունից հեռացնելն է, ոչ թե ապագայի մասին ծրագրեր, ինչ-որ ընդհանուր ծրագրեր գրելը։ Միշտ էլ լինում են շահերի, տարբեր շահերի, ուրեմն բախումներ։ Բախումներ վատի մասով չպետք է լինեն։ Շահերը մի կողմ դնել եւ Չէ, այդպես չի լինում։ Չէ, չի լինում, որտեղ յուրաքանչյուր քաղաքականուց չի կարող է շահը մի կողմ դնել։ Ամեն դեպքում ինքը ցանկացած նպատակ, ցանկացած գործողություն, որ իրականացնում է, ինքը պարտադիր իր շահերը չի կարող իրենց դնել, որտեղ շահերը մարդուց անպակաս են, քաղաքական ուժից անպակաս են։ Եվ հաշվի առնելով այն հանգամանքը, որ այնտեղ տարբեր կշռային, այսպես տրամաչափի եւ կշռի քաղաքական ուժեր կան, ըստ այդմ էլ բնականաբար հնարավոր է, որ յուրաքանչյուրը իր ապագան տեսնում է ըստ իր տրամաբանությամբ եւ իր գործողությունների եւ ոչ թե ընդհանուրի հետ կապված, որովհետեւ սա ավելի շատ երկրորդ նախագահներին է վերաբերում։ Սա շատ վերաբերում է բոլորին, այնտեղ, որովհետեւ կա ուրեմն երկրորդ նախագահ, որը ունի բնականաբար գաղտնիք չէ իր հակավարկանիշը բավականիչել է, բայց իր վարկանիշը բարձր, բայց ոչ այնքան որպեսզի արդեն կարողանան բավականին մեծ ուրեմն գործողություններ իրականացնել եւ չեն տեսնում հակավարկանիշը ցանկացած քաղաքական ուժ եւ քաղաքական գործիչ ունենում է վարկանիշ, այսինքն ինքը ինչքանով են իրեն վստահություն եւ ունենում է հակավարկանիշ, ինչքան են, այսինքն իրեն չեն ուզում տեսնել այդ պաշտոնում, եթե բարձրացված ասենք, այո, նրա հակավարկանիշը, որ կար 2018 թվականին բավականաչափ իջացվել է, բայց մենք չենք տեսնում նրա վարկանիշի բարձրացման գործընթացը, քաղաքական գործընթացը մենք չենք տեսնում սա մեկ, բայց ամեն դեպքում նա բարձր վարկանիշը բավականին բարձրացվել է, գաղտնիք չէ, օրինակ կա նաև Բարգավաճ Հայաստան, որ բավականին չափ ուրեմն վարկանիշ ունի, ավելին քան դաշինքի մեջ մտող մի քանի այլ ուժեր։ Իդեպ դաշինքը չնայած կոչվում է բավական բազմակուսակցական, բայց գաղտնիք չէ, որ այնտեղ Հարավելապես վարկանիշ ունի Բարգավաճ Հայաստանը եւ իրան բավականաչափ զիջում են այնտեղ հանրապետականները, հետո ուրեմն դաշնակցությունը, հայրենի կուսակցությունը, ուրիշ կուսակցություն, որպես այդպեսին այնտեղ դե ֆակտո գոյություն չունի, չնայած դե յուրե կան մարդ կուսակցություններ, նրանց լուրջ են ընդունում։ Հիմա ինչ վերաբերում է այդ միջև եղած խնդիրներին, բնական է, որ դրանց միջև կարող են խնդիրներ ծագել, որովհետեւ ամեն մեկը մտածում է վերջո իր մասին։ Սա նորմալ երևույթ է։ Առավելից, երբ որ այն գործողությունը, որ իրանք Ինչո պլանավորում են, ոնց որ թե հաջողություն չի բերում, արդեն 3-4 ամիս է վարչապետը իր պաշտոնում է ու ոնց որ թե տեսնում ենք նույն սխալ մեթոդով գնում է ուրեմն այս շարժումը եւ կարող է դա հանգեցնել դրան, որ վարչապետը նորից բավական երկաժամանակ իր պաշտոնում մնա։ Երկրորդ նախագահների հայտարարությունները ինչի մասին էին, մեկը մյուսին ճանապարհ է տալիս, թե մեկը մյուսին ճանապարհն է փակում։ Չի ասել թե փակում են, այլ կասել, որ այսպես երկրորդ նախագահան, երբ որ գնաց ինքը Ռուսաստան եւ այնտեղ ռուսական Սպուտնիկով ինքը այնտեղ հարցազրույց ունեցավ, իսկ դա հասկանալի է ռուսական պետական քարոզչական մեքենայի կարևորագույն գործիքներից մեկն է եւ պատահական մարդ կոնկրետ տվյալ հաղորդումը, որ Վարմեր Արմեն Գասպարյանը այնտեղ չէր կարող հայտնվել։ Եվ երբ որ ինքը այնտեղից ասաց, որ ես մտել եմ քաղաքականության մեջ, պետք է հասկանանք, որ դա Ռուսաստանի իշխանությունների դիրքորոշումն է, որ հայտնեց երկրորդ նախագահան, այսինքն աջակցություններ երկրորդ նախագահին, որ իրանք աջակցում են, որ երկրորդ նախագահան մտնի քաղաքականության մեջ։ Եվ դրանից հետո մենք տեսանք երրորդ նախագահի հարցազրույցը, որտեղ ինքը ամբողջովին փորձեց տարանջատվել գործող վարչապետից, անգամ այն իր արտահայտությունը, որ իշխանությունը Կարեն Կարապետյանն են տվել, ոչ թե Նիկոլ Փաշինյանին, դա ուներ քաղաքական նշանակություն, միգուցե դե յուրե չենք անդրադառնում, դա քաղաքական նշանակություններ, դա նշանակում էր, որ ես Նիկոլ Փաշինյանի հետ ոչ մի առնչություն ալեւս չունեմ, անգամ իշխանությունը նրան չեմ հանձնել, ինչը նշանակում էր, որ երրորդ նախագահան ինքը արդեն Եթե նախկինում միջև այդ հարցազրույցը կարող ենք ասել դեռևս ինչ որ քաղաքական գործընթացներ էր տեղի ունենում եւ կար անդրկուլիսյան կապեր եւ գործող վարչապետի միջև, որը դեռևս 2018 թվականի ապրիլ-մայիսից հետո էր, որ ընթանում էր, կարող ենք ասել, որ այդ հարցազրույցը ամենայն հավանականությամբ ոնց որ թե նրանց միջև անդրկուլիսյան կապը կտրվեց եւ երրորդ նախագահան ինքը երկրորդ նախագահան ասաց, որ այլևս մենք գործող վարչապետի հետ որևէ խնդիրներ չունենք, կապեր չունենք եւ ընդունում ենք քո այսպես Ռուսաստանի կողմից նշանակված փաստացի դե ֆակտո, այսպես ասենք, առաջնորդությունը։
Հիմա բայց հաշվով հարցը իշխանափոխությանն է։ Ձեր կարծիքով այս ֆորմատի, այս գործողությունների, այս տրամաբանությամբ գործողությունների արդյունքում եւ մեզ հայտնի իշխանություն փոխելու տարբերակներից որը հնարավոր կլինի իրագործել կամ չիրագործել։ Դա դժվար է ասել։ Կախված է նայած գործիքակազմը, ինչպեսի գործիքական կազմ են, չէ՞ որ իրանք ասեցին։ Հրաժարականի կարողանան հասնել այս կախված են նայած ինչ պայմաններ կառաջարկվեն, օրինակ համար ոնց որ տեսնում ենք վարչապետը անդադ տարբեր ուրեմն քննարկումների ժամանակ այս գործընթացում ինքը իր անվտանգության երաշխիքներն էր փնտրում եւ եթե ստանար անվտանգության երաշխիքներ, միգուցե հրաժարական տար, միգուցե այս պայմանությամբ դեռ չի ստացել անվտանգության երաշխիք, իսկ դա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ հաջորդ իշխանությունը, որ գա, հա, դառնա Հայաստանի վարչապետ, նրան գործող վարչապետին անմիջապես ձերբակալելու են, որտեղ 5000 հոգի մարդ է մահացել, չհաշված են կորոնավիրուսի 4000 որ դրանք մի կողմ 5000 հոգի մարդ է մահացել, երկու ինչքան բավական մեծ թվեր չեն ասում, ըստ որոշ ոչ պաշտոնական տվյալների 1000 կամ 2000 հոգի անհետ կորած է, մոտ 300 հոգի էլ գերի է։ Այդ դրա համար պատասխան պետք է ինչ-որ մեկը պատասխան տա եւ դրա համար պատասխան այդ ալու գործող վարչապետին ինքը շատ լավ հասկանում է, որ ինքը ձերբակալվելու հրաժարականի չի գնա։ Ինքը ձերբակալվելու։ Եթե ստանա անվտանգության երաշխիք, բայց դրան ոչ ոք անվտանգության երաշխիք չտվա։ Եթե երաշխիք չեն տալիս, ասում եք, որ ինքը հրաժարականի չի գնա։ Ուրեմն հրաժարական բնական է, որ հրաժարական ինչի պետք է տա, եթե չունի անվտանգության երաշխիքներ, իսկ երաշխիքները նշանակում է գոնե առնվազն մի տեղ է լինի, ասենք Կանադա, Միացյալ Նահանգներ, որտեղ ինքը կարող է ընտանիքով կամ ներշրջապատով թողել գնալ այդտեղ, ու այդտեղ ինքը բնակություն հաստատել, բայց այն վստահությամբ, որ իրեն այնտեղ պահպանեն, այսինքն անվտանգության երաշխիք է այսպես։ Այս պայմանությամբ ոնց որ անվտանգության երաշխիքները նա ոնց որ հասկանում են չի ստացել, իսկ եթե չի ստացել հրաժարական տալու իմաստը որն է, այսինքն դա որին չանի։ Լավ, եթե հրաժարական չի տա, այդ դեպքում քաղաքական ուժերի հրաժարումը արտահայտ ընտրությունների գաղափարից ինչն էլ ընթառաջ գնաց իշխանությունը ասաց լավ չեք ուզում չեն կանի։ Դա ճիշտ մոտեցում էր։ Բայց ուժերը չեն հրաժարվել արտահայտ ընտրություններից։ Արտահայտ ընտրություններ ասել են մենակ հանրապետական ասեց քո իշխանության ներքո ես չեմ գնա արտահայտ ընտրությունները, մնացածները ասել ուզում են պահանջել, որպեսզի վարչապետը հրաժարական տա, նոր լինի արտահայտ ընտրություններ։ Բացառությամբ Ռոբերտ Քոչարյանի երկրորդ նախագահը ասաց կապ չունի, դու էլ լինես, ես էլի դնելու եմ Ուկրաին, որովհետև ինքը գիտեր, որ Ռուսաստանի աջակցությունը ամեն ձևով երևի ստանալու եւ ֆինանսապես եւ տեխնիկապես եւ մասնագիտապես, ասենք համապատասխան մասնագետների գործողելով Հայաստան, այսինքն մենակներ ասաց, որ անգամ քո երաշխիքով ես գնալու եմ արտահայտ ընտրությունների, բայց արտահայտ ընտրությունների թեման դեռևս դժվար է ասել, որ դուրս եկե շրջանառությունից, որովհետեւ ժամանակավոր սառեցվել է։ Սա այսպես ասենք սառեցվել է եւ դա կախված է անդեմության պայքարի արդյունավետությունից։ Արդյունավետ կլինի իշխանությունը դժգնա։ Այն ժամանակ երբ որ փողոցի ճնշումը կար, իշխանությունը խոսեց արտահայտ ընտրությունների մասին, հետո ճնշումը վերացավ, իշխանությունը օրակարգից անց։ Հիմա նորից եթե սկսեն ճնշել ճնշումը գիտեք ինչ, փողոցի ճնշումը նաև արդյունավետ պետք է լինի, որտեղ մենք տեսանք անցյալ տարի նոյեմբերին ճնշում կար, բայց դա արդյունավետ չէ, ընդամենը 5 հոգի խմբակցությունից դուրս եկավ այս ընթացքում։ Իսկ Վազգեն Մանուկյանը հանրահավաքի ժամանակ ասաց, չէ, իր ուրեմն հիմնական բանը այդ հենարանը իր խմբակցություններում պետք է փորձեն եւս խմբակցությունից տարբեր ճանապարհներով առնվազն 15-20 հոգի դուրս բերել դեպքում արդեն ինքստինքյան պարլամենտական մեծամասնություն չի ունենում եւ ինքստինքյան արդեն տեղերում ընտրական ուրեմն գործընթացների մեկնարկի ռազմական դրությունը։ Եթե դու կարողանում ես 20 հոգու դուրս բերել, դու այդ օրենքը չեղալ ես հայտարարում։ Բայց այստեղ խնդիր կա, որովհետև նաև Արմեն Սարգսյանը կապված այդ խնդիրներով կան, որտեղ Արմեն Սարգսյանը թե հիշում եք Լոնդոնից, երբ որ գնացել կորոնավիրուսի պատճառով ինքը ինչ ասեց։ Լոնդոնից հենց նամակ գրեց, այս իմ քայլականների մեջ է, այսպես ասենք, ճակատով արևմտամետ, անոնց սորոսական արևմտամետ падգամավորներին ասեց, եկեք միասին փոխենք վարչապետին, ասենք գործող վարչապետին իմ ղեկավարությամբ, այսինքն նախագահի ղեկավարությամբ միտքը այդ էր։ Նոր կառավարություն ձևավորենք, որ դուք կարողանաք այստեղ հետագայում ուրեմն ձեր հենքը ունենալ։ Բայց ոնց որ տեսնում ենք իր այսպես մեսեջը կամ տեղ չհասավ կամ մերժվեց։ Հիմա եթե հնարավոր շնի վարչապետի հրաժարականին հասնել այս ֆորմատը կպահպանվի մինչև ընտրություններ թե գիտեք ինչ ֆորմատ ինքնանպատակ չէ, ֆորմատը վերջը պետք է հասկանա, որ ինքը խնդիր ունի լուծելու, որ չի կարող ֆորմատը մինչև 2023 թվականի, երբ որ արդեն հերթական ընտրությունների ժամկետն են գալու, այս ֆորմատը պահպանվի ու անդադ ինքը, չգիտեմ, աշուն գարուն, այսպես հանրահավաքային գործընթաց իրականացնի, ինքը կամ իրականացնում է, ասենք չգիտեմ, մեկ ամսվա ընթացքում կամ ինքը հասնում է իր նպատակին, կամ մեկ ամս հետո ինքը պետք է ասի, որ վերջ, ֆորմատը լուծարվում է։
Դու չեն կարող այսպես բան չի տունտունիկ չեն խաղում, աշտանը չստացվեց, հիմա գարունը չեղավ, փորձենք աշունը, Coca-Cola-ն չի որ անդադ կրկին փորձենք։ Դրա համար ինքը պետք է որոշումներ կայացնի։ Կամ ինքը մեկ ամսվա ընթացքում հաջողության հասնում ու շատ ավելի քիչ 15 օրվա ընթացքում 2 շաբաթվա ընթացքում կամ հաջողություն հասնելով նկատում ենք առնվազն գոնե 15-20 պատգամավոր խմբակցությունից դուրս է գալիս կամ կազմակերպվում է ամբողջովին պետական կառավարման համակարգը ստեղծում է այնպիսի քաոս, որը արդեն հնարավոր չի լինում իշխանությունն գործած ստիպված համաձայնեն արդեն չի համարվի, եթե ասենք այդ ճշմարտ արդյունքում իշխանությունը հայտարարի կոնկրետ որոշման մասին արտահայտ ընդդիմություն ասենք դա է հաջողություն կամ աշունը գնալ պարտադիր։ Չաշուն չէ, մի ամիս հետո, աշունը չի։ Մի ամիս տեխնիկապես է հնարավոր։ Տեխնիկապես հնարավոր է, հին ընտրական օրենսգրքով կարող են գնալ կամ կարող են շատ արագ փոխել ընտրական օրենսգիրքը առանց Վենետիկ ուղարկելու, չէ՞ որ շատ դեպքերում հեղափոխությունից հետո այդ ռիսկը կանային, բայց հիմա այդ համաձայնությունը կախված է հանձնաժողովի եզրակացության կախված է նրանից, թե ինչ ուրեմն ինչ արդյունավետությամբ ճնշում գործադեն ընդդիմադիրները։ Սա մեկ եւ երկրորդ այդ Վենետիկի հանձնաժողովը հասկանում կարևոր է, բայց գիտեք ինչ Եվրոպայում շատ լավ հասկանում են, որ Հայաստանում այսօր ռուսական հսկողության տակ գտնվող տարածքը եւ եվրոպական չափորոշիչները արդեն Հայաստանի իշխանության համար ունեն երկրորդական նշանակություն։ Շատ լավ հասկանում են, որ իրանք այլևս չեն կարող ազդել Եվրոպան, որտեղ հասկանում ենք Վենետիկի հանձնաժողովը դա եվրոպական քաղաքական այսպես է կառույցներից մեկն է, որի միջոցով իրանք ազդում են Հայաստանի քաղաքական գործընթացի վրա։ Ազդել նկատի չունեմ բացասական կամ դրական ազդում են ուղղակի փաստ որպես եւ Եվրոպան շատ լավ հասկանում է, որ Հայաստանում հատկապես նոյեմբերից հետո երբ որ ռուսական զորքերի թիվը ստեղծած որոշ լուրերի ոչ թե 5000 են, արդեն մոտապես 25-ից 30000 են, երբ որ փաստացի երկրորդ նախագահն ասում է, որ Հայաստանը պրոտեկտորատի վերածվել, այսինքն փաստացի Ռուսաստանի կողմից օկուպացված տարածք է, հաստատ այդ Եվրոմիությունը չի կարող որևէ գործողություն իրականացնել Վենետիկի հանձնաժողովի միջոցով, բացասական կերպով ազդելով Հայաստանի իշխանությունների վրա, ուղղակի սուսուփուս իրանք լռելու են ու չտեսնելու են տալու, շատ մի հատ հայտարարություն կամ կան այդ բուկիկ հանձնարարություն կամ էլ չի անի, այնպես որ Վենետիկի հանձնաժողովը ոչ մի բան այլևս չի որոշում, կախված է ընդդիմության ճնշման ուժգնությունից։ Ուժգին է ճնշում, ուրեմն կհասնի ընտրությունը հենց տեկուզ այդ ռեյտինգային տարբերակը որ կանցնի, չէ, ուրեմն չի հասնի։ Լավ, մենք անդադ խոսում ենք ընտրություններում այս ֆորմատի կուսակցությունների դերակատարության մասին, ձեռնեսած 4 կուսակցությունները եւ իշխանության մասին, էլի սև սպիտակի տրամաբանության մեջ է կախտե ի վերջո կար հասարակության մի մեծ հատված, որ ոչ ներկաներին, ոչ նախկիններին, ոչ սևերին, ոչ սպիտակներին չի ընդունում եւ ճիշտ ուրիշ բան է ուզում։ Այստեղ կա դաշտը լցվում է այդ երրորդ։ Ուրեմն ասենց ասենք, նախ երբ որ նշեցի 4 ուժերը, նրանք նշեցի որպես, ասենք, հայրենիքի փրկության շարժման մեջ որպես ազդեցիկ ուժեր։ Ասենք Բարգավաճ Հայաստան, Տեկուս Հանրապետական, Հայաստան, տարբեր աշճանի, ասենք հայրենի կուսակցություններն, որ 5%-ը անցնում են։ Ես այդ նկատ ունեմ, որ ուժեր բացի իհարկե դրանք չեն ամբողջովին ուրեմն դաշտի կոնֆիգուրացիան ամբողջովին իրանցից չի բաղկացած։ Այնտեղ կա նաև երկրորդ նախագահի գործոնը, որ տվյալ պայմանությամբ քաղաքական գործոն է, բայց նա իրեն դեռևս այս պայմանությամբ աջակից դաշնակից կամ դաշինք որպես այդպեսին չունի։ Չկա քաղաքական ուժ, որ ասիայում մենք հանդիսանում ենք երկրորդ նախագահի դաշինքը, կա որ դաշնակիցներ կա, ասենք դաշնակցությունը դաշնակից է, բայց ենթադրում ենք, որ ընտրություններին դաշնակցությունը կարող է միշտ ինքը մենակ է գնացել, դաշինքով չի գնացել։ Հիմա Բարգավաճ Հայաստանը կարող է եւ ինքը մենակ գնալ, բայց շատ հավանական է, որ իրան ուղղակի Ռուսաստանից կուղարկեն դեպի երկրորդ նախագահի, այսպես է դաշինք, հայրենի կուսակցությունը հնարավոր է մենակ գնալ, բայց շատ հնարավոր է նույնպես ուղղորդեն երկրորդ նախագահի հետ ուրեմն դաշինք գնալ, որտեղ շատ ուժեր կան։ Կարող է լինել մարդ կուսակցություններ, որոնք կլցվեն անմիջապես, ասենք, այլ գործիչներով հասարակական քաղաքական եւ կձևավորի դաշինք, այնպես որ կախված է որոշակի հանգամանքներից։ Նայած երբ տեղի կունենա ընտրությունները, այդ ժամանակ հայրենիքի փրկության այս շարժումը կլինի թե չի լինելու, այս ընթացքում ասենք լուծարվում է բնականաբար եւ ինչ եմ ասում չի լինելու, որտեղ վարչապետի տեխնացուն է, Վազգեն Մանուկյանը եթե կանգնում այդ դեպքում երկրորդ նախագահն կա, եթե չի կարող լինել հայրենիքի փրկության շարժումը միասնական մի ձևաչափով ընտրություններ չի գնալու, այսինքն երկրորդ նախագահն որպես գործոն 1 Հանրապետականը ինքը առանձին հավանական կգնա, սա երկրորդ գործում։ Դաշնակցությունը ինքը կգնա հավանական, սա երրորդ քաղաքական ուժ։ Վարչապետի կողմից ղեկավարվող քաղաքացիական պայմանագիր կամ իմ քալդաշինքը դա ուրեմն հաջորդ քաղաքական ուժն է։ Բացի դրանից
Ըստ մի խնդիր կա, որի վրա պետք է ուշադրություն դարձնենք։ 2018 թվականի դեկտեմբերի 2-ին արտահայտ խորհրդանական ընտրությունների ժամանակ Լուսավոր Հայաստանը ինքը ընկալվեց Հայաստանի չափավոր արևմտամետ ընտրազանգվածի կողմից որպես կամուրջ օրարարմության ընտրական, որպես իշահերի ներկայացուցիչ ազգային ժողով, այսպես ասենք, բայց մենք տեսանք, որ Լուսավոր Հայաստանը բնավ այդ դերակատարությունը չունեցավ։ Եվ հիմա Հայաստանում կա չնայած պայմաններում, որ ռուսական ազդեցությունը բավական ուժեղ է, այնուամենայնիվ կա արևմտամետ ընտրազանգված, արևմտական կամ չափավոր, այնուամենայնիվ, որը 5%-ից բավականին բարձր է, եւ նա չունի իր ներկայացվածությունը այս պայմանությամբ չկա մի քաղաքական ուժ, որ ասի ես ներկայացնում եմ Հայաստանին թեկուզ 5 կամ 10%-անոց, բայց արևմտամետ։ Ասենք կա ազգային ժողովրդավարական բևեռը Չկա, դա ազգային ժողովրդավարական բևեռը ինչքան ուզում ձևավորի, այդ ընտրազանգվածը ինքը դա սասնածառեր կոչվածն է, որ ավելի հայդատականություն է, ինչ որ այնտեղ այդ գործողությունները քարոզն են անում, Քուր Արաքսյան Հայաստան եւ այլն, բայց ինքը չունի, ինքը արևմտամետ որպես այդպեսի։ Մի քանի կուսակցություններ են հավաքում այնտեղ ԱԻ-ին պահպանողական։ Չկա, դրանք հներ են, դրանք արդեն հներ են, դրանք պետք է ինչ որ նոր քաղաքական ուժ, որոնք որ ազդեցիկ ունենան, այսինքն որ նոր ձևավորված լինի, ազդեցիկ ունենան։ Այս պահեդրությամբ դեռևս չկա մեկ դաշիկ կամ մեկ կուսակցություն, որը շահերը ներկայացնող լինի։ Հիմա ինչ որ չափով կա, ասենք, ձեր ասած ազգային այդ դաշինքները դա կարող է 1%, բայց մնացածն է ծայրահեղ, նա շուտ հակառուսականն է, քան արևմտամետն է։ Սա պետք է ուրեմն հասկանանք, որտեղ չափավոր արևմտամետը շատ դեպքերում ինքը դեմ է այն ուժերին, որոնք ընդգծված հակառուսական են, որտեղ լինել արևմտամետ չի նշանակում լինել հակառուսական։ Դրանք տարբեր բաներ են։ Հիմա արևմտամետ թեկուզ չափավոր ընտրազանգվածը ներկայացված չի։ Ահա ձևավորի կուսակցություն, թե չի ձևավորի։ Սա նույնպես հարց է եւ կուսակցություններ են դաշտ մտնում տեսնենք։ Դե հա կտեսնենք, հələ որ իրանք ոչինչով չեն ներկայացել որպես Հայաստանի արևմտամետ ընտրազանգվածը, դա միայն ասելով չի, դա պետք է լինի գործողություն լինի, որ ես եւ դուք տեսնենք, որ իրանք անում են գործողություններ, որը բավարարում է Հայաստանի արևմտամետ ընտրազանգվածի շահերը։ Դեռևս չկան։ Սա ուրեմն նույն բացն է, որ պետք է լրացվի եւ եթե ընդունենք որ ընտրությունները մեկ ամիս հետո են տեղի ունենալու եւ Վազգեն Մանուկյանն ասենք այլևս չի մասնակցում այդ ընտրությունին, ապա այս պահեդրությամբ հարցումներով ամենաբարձր վարկանիշը գործող վարչապետն է։ Գիտեք, հա, սա դրան կանդարն, ապա կարող ենք ասել, որ այդ ուժերի հարաբերակցությունը իհարկե շատ ավելի ընտրությունների մոտիկ ժամանակ կարող են կոնֆիգուրացիան ասել, այս պահեդրությամբ շատ կոպիտ, այսպես հաշվարկ, շատ կոպիտ ներկայացում կլինի, որը բնականաբար փոխվել է։ Ինչ վերաբերում է ձեր ասացին, որ նշեցիք սոցիոլոգիական հարցումներ, ընդհանրապես գիտեք, ինչ սոցիոլոգիական հարցումները իրականացնում են 3 տարբեր նպատակով։ Նպատակ առաջին իրոք քաղաքական ուժը սոցիոլոգիական հարցումներ է իրականացնում, որպեսզի ինքը տեսնի, թե ասենք իր գործողությունների որ մասն է արդյունավետ, որ մասը արդյունավետ չէ, որպեսզի դրա վրա ուշադրություն դարձնի։ Ասենք սոցիոլոգիական հարցումներ է անցկացնում, բարձրելու համար արդյոք իր թռուցիկները, որոնք որ ինքը բաժանում է ընտրությունների ժամանակ, ինչ որ մարդկանց կողմնորոշում են դեպի այդ ուժին քվեարկել, թե չէ, երբ որ մարդիկ ասում են, չէ, մենք թռուցիկ չենք ստացել կամ չեն կողմնորոշում կամ կարծում են հետաքրքիր չի, նա սկսում է անմիջապես թռուցիկների վրա աշխատել եւ տեքստային եւ ասենք դիզայնային փոփոխություն իրականացնել, այսինքն սոցիոլոգիական հարցումը ծառայում է տվյալ քաղաքական ուժին ինչ որ գործողություններ իրականացնելու համար։ Սոցիոլոգիական հարցում կա, երբ որ իրականացնում են տարբեր ուրեմն նաև ուժերը, որպեսզի իմանան թե կոնֆիգուրացիան ինչպիսին է, էլի ով ինչ վարկանիշ ունի, բայց դա էլ ուրեմն իրականացնում են էլի տվյալ քաղաքական ուժերը կամ ասենք այլ պետական մարմինը, սա երկրորդ նպատակն է։ Եվ երրորդը սոցիոլոգիական հարցումները շատ ունի PR տեխնոլոգիա քարոզչական բնույթ է կրում, հատկապես զգուշ եղեք այն սոցիոլոգիական հարցումներից, որոնք անցկացել են այն ուժերը, որոնք նախկինում նախորդ իշխանությունների ժամանակ նույնպես նախորդ իշխանություններին բարձր սոցիոլոգիական ուրեմն ցուցանիշներ են տալի եւ նա հրապարակվում են, որտեղ հիմնական սոցիոլոգիական հարցումները չեն հրապարակվում։ Հիմա ինչ վերաբերում է ձեր կոնկրետ նշած սոցիոլոգիական հարցմանը, ապա գաղտնիք չէ, որ նա անցկացրել է այսպես մի հատ կազմակերպություն կա, որ ժողովրդի մեջ ավելի փորձագիտական շրջանակում ստացել է ոչ կոոպերատիվ Գելապ, հայ իրականում Գելապ, չգիտեմ, Գելապ International-ը, թե Գելապ Coca-Cola International, շատ էս մի հատ բան, Coca-Cola-ի նման մի կազմակերպություն, որը հարցումներ էր իրականացնում եւ միշտ նախկինում իր հարցումները չէր տաբերվում կենտրոնական ընտրական հանձնաժողովի ժամանակ հանրապետականին տված ձայների տոկոսից, էլի նայում ենք, հա, ասենց Գելապ կոոպերատիվ Գելապը ասեց, այ հանրապետականը ունի 47% եւ տեսնում ենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը տալիս էր, այ հանրապետականի ձայնը 46.8% է, ասում են, տեսեք, համարյա համապատասխանեց կենտրոնական ընտրական հանձնաժողովին, բայց մենք գիտենք, չէ, որ ընտրությունները կեղծում էր եւ հանրապետականը 46% չունի։ Կանտի չի է,
բնականաբար յուրաքանչյուր կազմակերպություն եւ կազմակերպության ղեկավար ինքն է որոշում տուն պահելու իր, ասենք, միջոցը։ Հիմա մեկը, ասենք, չգիտեմ, ասենք տուն է պահում համապատասխան տեղից փող ստանալով եւ տոկոսներ նկարելով։ Լուրջ մի ընդունեք ուրեմն նման սոցիոլոգիական հարցումներին։ Ընդհանրապես լուրջ մի ընդունեք, չնայած միայն հիմա դուք նման ձև եք աշխատավարձ ստանում, նաև ասենք ուրիշ ձև աշխատավարձ ստանում, դա լուրջ մի ընդունեք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրում։ Սա IDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի քաղաքական եւ ընտրական տեխնոլոգիաների փորձագետ Արմեն Բադալյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։